пусть исполнится то, что задумано. Пусть они поверят. И пусть посмеются над своими страстями. Ведь то, что они называют страстью, на самом деле не душевная энергия, а лишь трение между душой и внешним миром. А главное, пусть поверят в себя и станут беспомощными, как дети. Потому что слабость велика, а сила ничтожна. Когда человек родится, он слаб и гибок. Когда умирает, он крепок и черств. Когда дерево растет, оно нежно и гибко. А когда оно сухо и жестко, оно умирает. Черствость и сила – спутники смерти. Гибкость и слабость выражают свежесть бытия. Поэтому, что отвердело, то не победит. Проснувшись однажды утром, после беспокойного сна, Грегор Замза обнаружил, что он у себя в постели превратился в страшное насекомое. Лежа на панцирно-твердой спине, он видел, стоило ему приподнять голову, свой коричневый, выпуклый, разделенный дугообразными чешуйками живот, на верхушке которого еле держалось, готовое вот-вот окончательно сползти одеяло. Его многочисленные, убого тонкие по сравнению с остальным телом ножки беспомощно копошились у него перед глазами. Что-то неправильно. Холод. Сирена.
темнота, улыбающиеся зубы. Двигающееся крыло, пальцы. Дым, масло, жар. Зеркало. Пятно крови. Глаз открылся. Темнота. Бене Гессерит должна уйти. Оставьте нас. Да, смотрите! Муаддиб! Сейчас приедет Асса. Тебе нельзя здесь больше быть. Это страшное место. Они убьют тебя. Идем со мной. Нельзя. Мне нельзя. Возьми себя в руки. Ты же человек, а не робот. Как ты не понимаешь? Идем со мной. Я не должна лететь. Что это? Это смерть. Мина обнаружена. Что делать? Убей. Yeah.
ключица. Почти тоже сломанный прыгнул, стали. На правой ноге 11 переломов, ступня раздроблена. Она сможет ходить. Давайте молиться, чтобы она выжила. Тебе страшно? Нет, Теосов. Почему? Я же мужчина, Теосов. Ты знаешь мое имя? Ты, да. Кто сказал его тебе? Папа. Мой отец. Твой отец. Папа забыл нас. Боюсь, он не вернется. Хаим! Хаим! Папа! Они хотят сжечь меня. Никогда. Они никогда тебя не сожгут. Хватит, не забирайтесь. Если вы все не сдадитесь, вы все умрете. Твой магазин будет рассадником инфекции. Мой дорогой сын, ты не должен заразиться. Иди, вымой руки и запрись в ванной. Да, мама. Смерть Иванису! Смерть! Вот оно, товарищи! Аллилуйя! Аллилуйя! Я нашел его!
Харрисон հնարավորություն հայտնվելու մի իրավիճակում, որ երբեք իրականության մեջ ինքը չի կարող հայտնվել և վերապրել, ապրել խորց, որը չի կարող ստանալ իրականության մեջ։ Այսինքն, առաջարկում եմ երազի նայենք մի դաշտի, որտեղ դու կարող ստանալ յուրահատուկ խորց, որը դու չես կարող ստանալ իրական կյանքում։ Բացի դրանից, ուրեմն երազի մեջ դու ձեռքես բերում մի նոր կերպար, մի նոր էություն, որը շատ դեպքերում էլի դու չես կարող ունենաս իրականության մեջ ընդհանրապես։ Կարող է դու երազում վերածվես ինչ-որ առարկայի կամ ինչ-որ կենդանու ու նման բաների, որ իրականության մեջ դու չես կարող նման բան ապրես։ Այդ իմաստով երազը և ստեղծագործական տարածությունը, արվեստի տարածությունը մոտ է նրանով իրար, որ երկուսում էլ դու կարող ես նույն հնարավորությունը տալիս է նաև արվեստին, որ երկու տարածության մեջ դու կարողանում ես ձեռք բերել փորձ, որը չես կարող վերապրել, ունենալ, ստանալ իրական տարածության մեջ։ Այդ երկու տարածությունները դրանով նման են։ Բացի դրանից, ձեռք բերելով երազային տարածության մեջ կերպար, յուրահատուկ կերպար, ասենք թե ինչ-որ առարկա ես, առարկայի ես վերածվում քո երազի մեջ, դու նաև ստանում ես որոշակի շատ յուրահատուկ բանը, ճանապարհ, որպես կերպարի, որը պետք է անցնի, այսինքն սյուժետ, որը կառուցվում է քո ենթագիտակցությունը, ընդհանրապես մարդու գիտակցական վիճակը ուղեղի զիջում է ենթագիտակցական վիճակին, հենց նույն ուղեղը։ Ենթագիտակցական ուղեղը ավելի լայն հնարավորություններ ունի, ավելի մեծ բազա ունի աշխատելու։ Ուրեմն, ինչի համար է այս ամենը, չէ՞, կարելի է ուշադրություն դարձնել երազներում ինչ կերպարները դու ունենում, որը չունես իրական կյանքում, ինչ-որ շատ տարօրինակ, ու երբ որ ստեղծում ես կերպար, վերագրես իրան այդ գծերը, որոնք դու արդեն ապրել ես երազի տարածության մեջ, ու քո ապրած ավելի լավ, ավելի ճկուղ կարողանաս փոխանցես քո կերպարին։ Այսինքն, կերպար կերտելուց, որ ինքը լինի յուրահատուկ, ոչ մի տեղ հանդիպած չլինի այդ կերպարը, ու դրանով իսկ լինի շատ հետաքրքիր, կարող ես այդ կերպարը գտնես հենց քո մեջ, քո երազների մեջ։ Ընդհանրապես երազներին, եթե վերաբերվես որպես սնունդի, որպես էսթետիկ սնունդի, որտեղից կարելի է սնվել տարբեր իմաստներով, բավական է ընդհանրապես կյանքի համար է սնվել, շատ բան կշահես, քան ուղղակի վերաբերվես անիմաստ ժամանակի կորստով, որովհետև իմ կարծիքով մարդը անիմաստ չի կորցնում այդ ժամանակը, երբ որ քնում է։